Առաջին ես Սարություն Զաքարյանն եմ, ապրում եմ այս հրաշգնության մեջ Շիշկերտ գյուղում, որը գտնվում է Խոստոփի լանջին։ Աշխատում եմ էկոտուրիզմի ու ագրոտուրիզմի ոլորտներում որպես ուղեկցորդ ու էքսկուրսավար։ Ունեմ հյուրատուն գիշերակաց ուսումնուն ապահովելու համար զբոսաշրջիկների համար։ Սա երկրորդ հարկում են գտնվում։ Ու սա մեր հյուրասենյակն է, ինչպես տեսնում եք, պատրաստում եք ժենգյալով հաց։ Ջանալները գտնվում է երրորդ հարկում, հիմա ցույց կտամ։ Եթե ամբողջ ներուժը օգտագործեմ բոլոր ջանալների, 15 հոգի կարող է գիշերել։ Մի փոքր հետաքրքիր բան ցույց կտամ, մեր քողի ենք թորում ավանդական եղանակով։ Մեր բերքանտու ծառերի մրգերն են, աշնանը հավաքել ենք ու այսպես քիչ-քիչ թորում ենք։ Շիշկերտ գյուղից մենք պատրաստել ենք 4 երթուղի։ Առաջին երթուղին դա դեպի Խոստոփ լեռն է, երկրորդ երթուղին դեպի Սոսիների բուրակ ու ցավի գետի վրա գտնվող ջրվեժը փոքրիկ, որի անունը Չրչար է։